Ադրբեջանից Հայաստան նախատեսված է դիզելային վառելիքի 16 վագոն առաքել։ Ադրբեջանից Հայաստան ուղիղ մատակարարումները սկսվել են 2025-ի դեկտեմբերի 18-ին։ Այդ ժամանակվանից ի վեր երկիրը արդեն արտահանվել է 6312 տոննա դիզելային վառելիք։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը առաջարկում է փոփոխություններ կատարել զինծառայողների վնասների հատուցման համակարգում, ընդլայնելով սոցիալական երաշխիքների շրջանակը։ Առաջարկվում է փոխհատուցման շրջանակում ներառել ոչ միայն 2017 թվականից հետո տեղի ունեցած դեպքերը, այլ նաև 1998-ից 2016 թվականների ժամանակահատվածը մարտական գործողությունների և ծառայության ընթացքում պատճառված վնասների համար։ 2008-ից 2016 թվականների դեպքերի շահառուները արդեն սահմանված են։ Ավելի վաղ 1998-2007 թվականների դեպքերի համար շահառուների շրջանակը կճշտվի փաստաթղթերի հիման վրա կամ հատուկ հանձնաժողովի եզրակացությամբ։ Վրաստանը և Հայաստանը կարող են տնտեսապես օգուտ քաղել Մերձավոր Արևելքից զբոսաշրջության և կապիտալի հոսքերի վերահասցեավորումից։ Այս մասին հայտարարել են Արժույթի միջազգային հիմնադրամից։ Զեկույցում նշվում է նաև, որ Կովկասի և Կենտրոնական Ասիայի տնտեսությունները շարունակում են մեծապես կախված լինել Ուկրաինայի պատերազմից։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանն ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դը Կոտինիին։ Մանրամասն անդրադարձ է կատարվել երկկողմ հարաբերությունների օրակարգային մի շարք հարցերի, այդ թվում հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի Սիսիան-Քաջարան ճանապարհահատվածի կառուցման շրջանակներում ֆրանսիական կողմի ներգրավվածության, կրթական համագործակցության, ինչպես նաև ռազմավարական նշանակության այլ ծրագրերի և նախաձեռնությունների վերաբերյալ։ Միացյալ Նահանգների ծախսերը Իրանի դեմ ռազմական գործողության շրջանակում արդեն գերազանցել են 56.6 միլիարդ դոլարը։ Ծախսերի տեմպը մնում է բարձր՝ մեկ վայրկյանում շուրջ 11574 դոլար, մեկ ժամում 41.6 միլիոն դոլար, իսկ օրական մոտ 1 միլիարդ դոլար։ Գործողության մեկնարկից ի վեր նահանգներում սպառողական ընդհանուր ծախսերը կազմել են 20.94 միլիարդ դոլար։ Միացյալ Նահանգները 2025-ին պահպանել է առաջատար դիրքը բնական գազի համաշխարհային արտադրությունում, ապահովելով ընդհանուր մատակարարման մոտ 1/4-ը։ Նահանգներն արտադրել է շուրջ 1.69 միլիարդ խորանարդ մետր գազ, ինչը զգալիորեն գերազանցում է մյուս խոշոր արտադրողներին։ Արտադրության ծավալը ավելի քան 1.6 անգամ մեծ է Ռուսաստանի ցուցանիշից և մոտ է Իրանի ու Չինաստանի համակցված արտադրությանը։ Նահանգների առաջատար դիրքը ձևավորվել է վերջին 2 տասնամյակում։ Եվրամիության տրանսպորտի նախարարները նախատեսում են քննարկել նավթային շուկայի իրավիճակի ազդեցությունը, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով ավիացիոն վառելիքի ոլորտին։ Սպասվում է, որ Եվրահանձնաժողովը կներկայացնի առաջարկություններ ուղղված իրավիճակին արձագանքելուն։ Նախնական նախագծի համաձայն անդամ պետություններին առաջարկվում է աջակցել ավիափոխադրումների այլընտրանքային տարբերակներին։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումների համաձայն մինչև 2030 թվականը Իռլանդիան կարող է զբաղեցնել առաջին տեղը Եվրոպայում մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքի ցուցանիշով, առաջանցնելով Լյուքսեմբուրգից։ Առաջատար հնգյակը ըստ կանխատեսումների հիմնականում կմնա կայուն։ Նորվեգիան, Շվեյցարիան և Դանիան կշարունակեն պահպանել բարձր դիրքերը։ Եվրոպայի խոշոր տնտեսությունները շարունակում են ունենալ համեմատաբար միջին դիրքեր։ Գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկը Հայաստանում հիմնականում տրվել է և առաջին բանը, ինչին բախվում են հիմա ֆերմերները, գյուղոլորտին առնչվող նյութերի գնաճն է՝ սերմացու, վառելիք ու պարարտանյութ։ Կարտոֆիլի տնգանյութը Եվրոպայից գալիս հասնում է Հայաստան 1300-ից 1400 եվրո։ 1000 եվրո չէր էլ անցնում, 800 եվրո է եղել։ Հայաստանում այս շուկաներում որոշիչ դեր ունեն Իրանում արտադրված և Իրանի տարածքով ներկրված ապրանքները։ Երկու դեպքում էլ բնականաբար մեծ խնդիրներ են առաջացել Իրանում ծավալվող պատերազմի ֆոնին։ Այս պայմաններում կառավարությունն օրերս հաստատել է մի որոշում, որով ամբողջությամբ սուբսիդավորվող վարկեր ներգրավելու հնարավորություն է տալիս ֆերմերներին։
Շահառուն ծրագրին մասնակցելու համար ֆինանսական կառույց է ներկայացնում ծրագիր տեղեկանք վարկային միջոցների ծախսման ուղղությունների վերաբերյալ։ Յուրաքանչյուր շահառուին տրամադրվող վարկի սահմանաչափը 1-ից 2 միլիոն դրամ է։ Վարկի հետ կապված ֆինանսական կառույցի ծառայությունների համար այլ վճարներ չեն գանձվում։ Յուրաքանչյուր շահառու պետք է վարկավորվի միայն մեկ ֆինանսական կառույցի կողմից։ Վարկը տրամադրվում է տարեկան մինչև 14% տոկոսադրույքով, սակայն շահառուի կողմից վճարման ենթակա տոկոսադրույքը կկազմի 0%։ Վարկի մարման ժամկետը սահմանվում է մինչև 3 տարի։ Վարկի մայր գումարի առաջին մարումը ըստ նախագծի պետք է իրականացվի այն տրամադրելուց 6 ամիս հետո։ Վարկերի մարման գործընթացն իրականացվելու է մայր գումարի ամսական վճարման եղանակով։ Վարկի վաղաժամկետ վճարման դեպքում տույժեր եւ տուգանքներ չեն սահմանվում։ Տրամադրված վարկի տոկոսադրույքի սուբսիդավորումը դադարեցվում է, եթե վարկը նպատակային չի օգտագործվել, այն է գյուղատնտեսության եւ ագրովերամշակման համար կամ եթե շահառուի կողմից տրամադրվել է կեղծ տեղեկատվություն եւ դա հայտվել է վարկի տրամադրումից հետո։ Տոկոսագումարի սուբսիդավորումը դադարեցվում է նաև, եթե 1 տարվա կտրվածքով վարկառուն 90 օրվանից ավելի ժամկետ անց պարտավորություններ է կուտակել։ Բոլոր այս դեպքերում ֆինանսական կառույցը իրավասու է սուբսիդավորման գումարը պահանջել վարկառուից։ Այս նախագծի իրականացման համար հատկացվելու է 40 միլիարդ դրամ։ Խնդիրն այն է, որ մինչև փողը պետք է ապահովված լինեն պայմաններ, որպեսզի որևէ մեկն ուզենա զբաղվել գյուղատնտեսությամբ, նշում են փորձագետները։ Մարդը չունի պայմանագրեր, որ ժամանակում պետքա մթերումները իր ունեցած ապրանքը հանձնի։ Մարդը չունի պայմանագիր, որ ցրտարությունից, կարկուտից պետքա ծախսերի փոխհատուցում ստանա։ Մարդը չունի, որ իր անասունը կարող է առանց հիվանդության, առանց խնդիրների բուծել եւ մթերել։ Եթե չեն ապահովվում այս պայմանները, ապա փոքր չէ հավանականությունը, որ մարդը կունենա բերք, որը կոչնչանա կարկուտի հետևանքով, կամ կգնի խոշոր եղջերավոր անասուն, որը կանկի հիվանդությունից։ Հետո բոլոր այս դեպքերում քաղաքացին միևնույնն է պետք է մարի վարկի գումարը։ Հայաստանի Հանրապետության բոլոր մետաղադրամները, այդ թվում 500 դրամ մետաղադրամը, շարունակում են մնալ շրջանառության մեջ եւ պահպանել իրենց որպես օրինական վճարամիջոցի կարգավիճակը։ Քաղաքացիները կարող են ազատորեն օգտագործել դրանք առօրյա վճարումների համար առանց որևէ սահմանափակման։ Այս մասին հայտարարել են Կենտրոնական բանկից։